Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Դուք նշեցիք, որ օտարերկրյա վարորդական իրավունքով Հայաստանում կարող են վարել 3 ամիս ժամկետով, իսկ 3 ամսից հետո ինչ է պետք է անեն, սահմանահատեն նորից հետ կան նորից 3 ամսով, թե այլ կարգավորում է գործելու։ Խնդրում եմ այս պարզաբանեք, որ շատերի մոտ այս հարցը առաջացել է, թե այդ 3 ամիսը, որ լրանում է, ինչ հետևանքներ կամ ինչ պետք է անեն։ Եվ երկրորդ հարցը, այս աշխատանքի գալուց նորից հանդիպեցի նույն երևույթին, արդյոք մասնավոր անձաշինարարություն անելիս կարող է փակել փողոցը, ամբողջ փողոցային ճանապարհը, միակողմանի ճանապարհը եւ իր շինարարական աշխատանքները անել, դա թույլտվություն է, թե կամայականություն է, ինչպես է, էլի, արդեն մի շաբաթ շարունակ այդ հատվածը առանց խցանման հատվածը ավելի է խցանվում, դա օրինական է, անօրինական է, թե ոնց է, էլի, մենք էլ իմանանք, որ երբ ուզենք փողոցը փակենք, թե չէ։ Շնորհակալություն պարոն Նազարյան հարցերի համար։ Նշեմ, որ սահման հատել հետ գալը եւս տարբերակ է քաղաքացու համար, բայց նաև կառավարության որոշմամբ մենք ունենք ընդունված կարգավորումներ, որ եթե ավելի երկար ժամկետով է քաղաքացին օտարերկրյա վարորդական իրավունքով ուզում երթևեկել Հայաստանի Հանրապետության տարածքում, կարող է դիմել ներքին գործերի նախարարության համապատասխան ծառայություն եւ ստանալ նաև արդեն պետական ազգային վարորդական իրավունք եւ երկուսն էլ ունենալ այս պարագայում մենք այս հնարավորությունը եւս տվել ենք։ Շնորհակալություն, բայց կուզենայի նաեւ պարոն Թորոսյան ձեզ էլ շնորհակալություն հայտնել այս հարցում հետեւողականություն ցուցաբերելու համար եւ ձեր առաջարկները պնդելու եւ տեղ հասցնելու համար եւ արդեն այս զբոսաշրջության սեզոնին մեկնարկին մենք կարծես թե դրական քվեարկելու դեպքում կունենանք այս արձագանք չունեք արձագանք Դուք մյուս հարցը մոռացաք պատասխանեք, տեսեք, արդեն մոտ 2 շաբաթ է Խորենացի Նարդոս փողոցի այդ հատվածում ընկած շինարարություն է եւ պարբերաբար հայտնվում է մեքենա, որը ամբողջ ճանապարհը փակում է, առաջացնելով գերխցանում ու այսպես ուզում եմ հետաքրքրվել, դա օրինական է, մարդը կարող է ցանկացած պահի տեխնիկա բերել ու ցանկացած փողոց փակել, թե դա, ասենք, դուք եք թույլ տվել, որ փողոցը փակի, բայց եթե դուք եք թույլ տվել, չեք հաշվի առնում, որ ասենք ժամեր կա, որ այդ ավտոմեքենաների քանակը փողոցում շատ է եւ այդ ժամերին չի կարելի թույլ տալ այդ տեխնիկայով փակել փողոցը։ Շնորհակալություն պարոն Նազարյան, երկրորդ հարցին պատասխանեմ, որ ճանապարհային երթևեկելի մասերում շինարարական աշխատանքները իրականացվում են բացառապես տեղական ինքնակառավարման մարմնի տրված թույլտվության հիման վրա եւ թույլտվության բացակայությունը կամ թույլտվության մեջ նշված պահանջների խախտումը առաջացնում է վարչական իրավախախտում եւ բնականաբար տարբեր հատվածներում մենք տեսնում ենք, որ շինարարական աշխատանքներ կան, այն դեպքերում, երբ որ թույլտվություն չի լինում, այդ դեպքերով կազմվում են վարչական արձանագրություններ բնականաբար։